Շնորհակալություն։ Վարող այսօր նիստը ասաց, որ այս դահլիճում է գտնվում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանի քաղաքական հարցերով ինչ որ խորհրդական թե օգնական։ Ես գիտեմ, գիտեմ։ Սա ինչի նշան է։ Սա կոնկրետ ցուցիչ է։ Հիմա տեսականորեն պատկերացրեք, որ մեր ընկերների նկարներ, որ այնտեղ են, առաջին երկու շարքում նստած էր լինելու կամ կարող էր նստած լինել ԱՄՆ-ի դեսպանը իր աշխատակազմով։ Հաջորդ երկու շարքում Եվրամիության դեսպանը իր աշխատակազմով, իսկ վերջին շարքում էլ այլ երկրների դեսպաններ։ Այս դահլիճում ասեղ գցելու տեղ չէր լինելու։ Էլ չեմ ասում, որ լրագրողների աշխատանքային վայրում հայտնվելու են քաղպայմանագրի բոլոր պատգամավորները։ Եվ եթե դրան էլ ավելացնենք, ենթադրենք, որ Եվրամիության դեսպանը եւ Հայաստանում եւ ԱՄՆ դեսպանը այս ամբիոնից խոսք էին ասելու, դուք պատկերացնում եք ինչ վիճակ է լինելու։ Իսկ ինչու այդպես չեղավ։ Ասեմ ինչու չեղավ։ Անցյալ տարի հունիս 12-ին ազգային ժողովի մոտ եղավ բախում։ Ոստիկանությունը կիրառեց անհամաչափ ուժ, օգտագործեց հատուկ տեխնիկական միջոցներ, որի իրավունքը չուներ, կոնկրետ այդ տեխնիկական միջոցների։ Ձերբակալվեցին տասնյակներով մարդիկ, նվաստացումներ, խոշտանգումներ, դատական պրոցեսներ։ Իսկ ինչ է ասում Հայաստանի Հանրապետությունում հավատագրված դեսպանը եւ այդ դեսպանությունը։ Ես հայտարարությունից երկու պարբերություն կարդամ, որով հիմնավորում եմ, թե ինչու այնտեղ նստած չեն։ Ասում է. «Մենք ցուցարարներին հորդորում ենք հավաքների ազատության իրենց իրավունքն իրացնել պատասխանատու կերպով, զերծ մնալով բռնություն դրսևորելուց»։ Պարզ է, չէ՞։ Քաղաքական տարաձայնությունների լուծումն ապահովում է ժողովրդավարական գործընթացների միջոցով։ Ասեք, կենացն է, լղոզելուց հետո, ժողովրդին մեղադրելուց հետո, հաջորդ պարբերությունը։ Միացյալ Նահանգների դեսպանատունը նաև խրախուսում է իրավապահներին հասարակական կարգի պահպանումն իրականացնել քաղաքացիների խոսքի և հանրահավաքների ազատության իրավունքի ապահովմամբ և քննություն իրականացնել բոլոր այն միջադեպերով, որոնց ընթացքում տեղ են գտել ընթացակարգերի հնարավոր խախտումներ, այդ թվում ցույցերը լուսաբանող լրագրողների հետ կապված։ Այսինքն տասնյակներով ծեծել, ջարդել, մեքենաների մեջ նվաստացնել, հետո ժամանակավոր պահման վայրերում նվաստացնել, հետո մարդիկ հաշմանդամ դարձան։ Եվ էս է Ամերիկայի դեսպանության կեցվածքը։ Ես կարծում եմ, որ այս հայտարարությունից հետո համարժեք արձագանք չեղավ։ Ոչ միայն այն ժամանակ Տավուշը հանուն հայրենիքի կամ հետո Սրբազան շարժման ղեկավարների կողմից, ընդհանրապես Հայաստանում ընդդիմադիր դաշտի կողմից չեղավ համարժեք։ Սա նշանակում էր, ինչ որ ես կարդացի, Նիկոլ Փաշինյանին 100%-անոց կանաչ լույս տրվեց ցանկացած գործողություն անելու։ Ես համակարծիք եմ իշխանությունների այն ներկայացուցիչների հետ, որոնք ասում են, որ քաղբանտարկյալ չկա, այո, ես էլ եմ գտնում, քաղբանտարկյալ չկա։ Կան պատանդառուներ, գերեվարվածներ, պատանդ են այդ մարդիկ։ Հիմա առաջարկս ճիշտ թիրախ ընտրել, իսկ մենք ճիշտ թիրախ չենք ընտրել։ Եվ այդ թիրախը ոչ ազգային ժողովն է, ոչ կառավարության շենքն է, ոչ էլ նախագահի նստավայրն է։ Հայաստանի Հանրապետությունում երկու շենք կա։ Հայաստանում ԱՄՆ դեսպանությունը եւ Եվրամիության դեսպանության շենքը։ Իսկ որպեսզի իմ ասածը ես ավարտեմ, տեսական չհնչի, բերեմ երկու փաստ, թե ինչ ասել է ԱՄՆ դեսպանից պահանջել, որ իրավունք ունենք, որտեվ ԱՄՆ-ն է եւ Եվրամիությունն է աշխարհում ներկայանում մարդու իրավունքների պաշտպանության ավանգարդում որպես շոգեքարշ երկիր եւ կառույց։ Անցյալ տարի մայիս ամսին արտգործնախարարության մեջ մոտ մեծ ցույց եղավ։ Իշխանություններ ձերբակալեցին մի քանի տասնյակ քաղաքացիների։ Հաջորդ օրը Հայկական ժամանակը վերդիկտը դրեց. պետք է ձերբակալվեն նաև այդ հավաքի փողոցային անկարգություններ կազմակերպիչները։ Իսկ դա առաջին հերթին եւ ուղղակիորեն Բագրատ Սրբազանի մասն էր։ Ինչ լուծում եղավ։ Լուծումը հետեւյալն էր. 72 ժամը դեռևս չլրացած հաջորդ օրը առավոտյան Բագրատ Սրբազանը մեկ օրվա ընթացքում 3 անգամ այդ դեպքերի հետ կապված գնահատական տալու ժամանակ հիշեց ԱՄՆ պետությանը, որը ֆինանսավորում է Հայաստանի Հանրապետության ոստիկանությանը, որոնք ուժ են կիրառում ոչ համաչափ եւ ապօրինի գործողություններ են անում։ Եվ ինչ եղավ։ Ի դեպ, ասեն ձեզ, այդ օրը Բագրատ Սրբազանին պիտի ձերբակալեին։ Ես սա 100%-անոց բան եմ ասում։ Ոչ միայն Բագրատ Սրբազանին չձերբակալեցին, որովհետեւ հայկական ժամանակ արդեն գրել էր ով է կազմակերպիչը, անունը չէր գրել, բայց իրեն պիտի ձերբակալեին։ Այլև 14 ձերբակալված անձանց բաց թողեցին, 72 ժամը դեռևս չլրացած։ Սա առաջին փաստն եմ ասում, որ տեսություն չի։ Եւ երկրորդ փաստը։ Այս տարի մարտ ամսին ես իմ ընկերներով, 2 տասնյակ ընկերներով ցույց կազմակերպեցինք ԱՄՆ դեսպանության հարևանությամբ։ Մի շարք պաստառներ կային, բայց ամենակարևոր պաստառը ԱՄՆ դեսպանին նշված էր persona non grata։ Արձագանքը, իհարկե, այդ հավաքը երկու նպատակ ուներ։ Առաջինը դա ավարտում եմ։ Երկրորդը կենսաբանական լաբորատորիաները։ Արձագանքը մեկ օրվա մեջ 760 հրապարակում, 10 պետությունում։ Ընտրենք ճիշտ թիրախներ, ես ձեզ վստահեցնում եմ, իրավիճակը գլխիվայր եւ որակապես շուռ կգա։ Պահանջատեր լինենք այն կառույցից եւ այն պետությունից, որը կարող է ճնշել մեկ զանգով այս հարցերը լուծելու համար։ Իսկ վերջում, որպեսզի մեզ համար պարզ լինի ինչ ասել է Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Հայաստանում կա հակակոռուպցիոն կոմիտե։ Այդ կոմիտեն ԱՄՆ-ի կողմից ստեղծված կառույց է երկիր մոլորակի բոլոր պետություններում, ֆինանսավորման, կազմակերպական, խորհրդատվական եւ այլն։ Այնպես որ այս գործի մեջ ականջներ կան։ Ճիշտ թիրախներ եւ լուծումը իրան սպասեցնել չի տա։ Շնորհակալություն։